J'en avons, mais nous, nous ne tiens pas. Tu causes une mie d'Espagne. Où j'ai l'eau? Je vous dis que j'en ai explicit d'Espagne. Incho. Che harce t'acum, che incho. Այսինքն այդ մեծ վիրավորանքը 100 ամյակի Չարլզի այցը եւ Չարլզի պլաններ ամուսարի հետ կապված դա հավասար բաներ է, կարելի է դնել նշան, ասել, ես պատկերացնեմ արդեն 10-րդ անգամ ասում, հոլոկոստի օրը ինչ որ մեկը համարձակվել գնալ այդպիսի քայլաներ, այնը չճանաչած երկրում այդպիսի քայլաներ եւ այցելել, ինչ առու պիտի բարձրանար, օրինակ Ես մեծ նվաճումներ Արմեն Սարգսյանի կողմից դիվանագիտական ասպարեզում չեմ կարող այսպես արձանագրել, բայց փոքր թերևս այդ Չարլզի այցն էր, որը որպես դիվանագիտական մակարդակ կարող է բարձր լինել։ Միշտ ամեն գործի չունի եւ այսպես դրական իր դրամաչափի դրական քայլեր եւ ենթադրենք քայլեր, որոնք չեն հաջողվել։ Հիմա վերստին ես նաեւ նկատեցի, որ ծագել են ինչ որ հույսեր կապված Արմեն Սարգսյանի հետ, քաղաքական տարբեր շրջանակների ես տեսնում եմ, եւ նաեւ բացահայտ մի շատ հետաքրքիր հարցադրում, որի պատասխանը ես կուզենայի, որ Արմեն Սարգսյանը գալով տար, դա հետեւյալն է, ում նախագահն է լինելու նա, այսպես լրագրում եւ եւս մեկ երկու լրատվամիջոցում ես քաղաքական վերլուծությունների մեջ այդպիսի միտք նկատեցի, ում նախագահն է լինելու Արմեն Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության թե Սերժ Սարգսյանի, այսինքն ի սկզբանե դրվեց այն ջրբաժանը, եթե ինքը կարողանա ցուցաբերել ինքնուրույն քաղաքական վարկագից, որին անգամ այս խիստ կտրատված եւ սահմանափակված նախագահի լիազորությունների մեջ կան, ապա նա կարող է արդարացնել այդ հույսերը, իսկ ներդրումների եւ ֆինանսական այսպես զորության վերաբերյալ խոսակցությունները ես կարծում եմ դեռևս չափազանց բաղաժամ են։ Եվ իշեն Կարեն Կարապետյանին, որի մասին եւս ասում են, չէ՞, որ ինքը գա, քանի որ դարձյալ ունի այսպես բիզնես ոլորտում կայացած ընկերներ, եւ նա իրոք փորձեց ստեղծել ներդրողների ակում, բայց դա չգնաց անդին այդ 1-2 ենթադրենք մուլ արևտրային ինչ որ ձեռնարկություններ, այսինքն փոքր վտակներ առաջացան, թե ինչքանով Արմեն Սարգսյանը կբերի այդ արգանքների փոխարեն մեծ գետեր ցույց